Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Արման չլինի նման հայրը, մինչև հորդ հանդիպելը շատ ավելի լավ էիր ապրում ու շատ ավելի հանգիստ, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Չնայած որ սա սերիալ է, բայց բոլորս պետք է իմանանք՝ կյանքը ինչքան կարճ է, պետք է բոլորս իրար ներենք։ Միսակը եկավ, որ ապրի Նարինեի հետ, Նարինեն իրան ճղեց, հանեց դուրս ամուսնուն, հիմա ոնց ինքն իրեն կների, ինչքան էլ որ բացասական կերպար են խաղում դերասանները, միևնույն ա չեմ սիրում, որ հիվանդանում են կամ առավել ևս մահանում։ Վահեի մահից հետո մենակ մահ, դավաճանություն, սուտ ենք տեսնում, մի քիչ դրական սարքեք կինոն, ինչ կլինի, էդ ում ա հաճելի էդքան բացասական բաներ նայելը։ Վայ, Սարոյան ջան, փեսուդ տանիցդ չհանեիր, տենց չէր լինի, սաղ դու ես մեղավոր, սաղ քո ասածով ա, էգոիստ մարդ, ինքնահավան, գրում են հեռուստադիտողները։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։